Վերջին օրերին տասկում եղանակային պայմանները ավելի ցուրտ են, բարձրադիր հատվածներում նույնիսկ ծանտեղումները արձանագրվել, սակայն պետք է նշեմ, որ պերքահավաք գրեթե ավարտված է, մնացել է ծածրադիր հատվածներում պերքահավաքի մեկ շատ փոքր հատված, ավելի ծածրադիր, որտեղ Չերմասյանը պերքի առումով վտանգված չէ։ Ձյուն Աշոտկի Ամասիայի վերին ենթաշրջանում է, որտեղ պերքահավաքը ամբողջությամբ վերջացրել են, ավարտված է նաև աշնանացան ցորենի ցանկը։ Մի քանի օրից արդեն ամբողջությամբ ավարտված կլինի պերքահավաքի հիմնականում բանջարեղենի պերքահավաքը, մնացել կարտոֆիլի, կաղամբի և սևանի ճակնդը։ Ծածրադիր հատվածներում, եթե կանխատեսումով մինուս 5 է կանխատեսված, հիմնականում բարձրադիր հատվածներում գրանցվի Չերմասյանը, իսկ ծածրադիրում ավելի բարձր է Չերմասյանը, ուստի նաև ցրտադրման վտանգ չկա։ Եղանակային վերջովը պատկերից հետո որևէ անակնկալ չկա, ցրտադրությունը դեպքում չի արձանագրվել,